հեռտavor ընթրիքը գտնանային տակ օրերեն արևը այլևս չի հերանում երկնակամարից քանի որ մուտհամպերը վաղուց արդեն ճանապարհ են անցել դեպի հեռavor երկրներ որเปզի այնտեղ էլ ցիլուցախքին անտարներին բարգևեն իրենց կենարար ջուրը նրսես նարավոտից չի հերանում պատշգամբից Նավայլում է Գառնանային մաքուր օթն ու զմայլվում հերվում Երևացող իր սիրելիով Արարատ լերով։ Հայիկը կրահելով որ թու դրամադրվածությունը, բարձրացած ձեռնահարկ վերցրեց բահ դույլ մատղշտանկիներ, որ բերել էր նախորեին ու ցած իջավ։ Ներսես, գալիս ես ինձ հետ, հարցրեց Հայիկը։ Ես բակ եմիչնում, հարեւանների հետ պայմանավորվել եմ այսօր ցար ընկելու։ Դե իհարկե Ներսեսը գալիս էր տեսնելով հոր ձերքի բարակ տնկիները, տղան նախորոք հակելեր կուսիկները։ Մամ, տնից դուրս գալուց բացական չեց Ներսեսը։ Պաժգամբից կնայես թե ինչպես ենք ցար տնկում։ Մայրիկը հոգստացավ հեռու չգնալ Պաժգամբից։ Երբ նրանք բակի չան, բոլորը հավաքվել էին։ Եկելին այն հարեվանները որոնք որոշել էին գեղեցկացնել իրենց բակը նրանք գործի անցան Ներսեսին վստահել էր ջրելու պարտականությունը եւ նա շատ ուրախ էր որ մასնակցում է ծառատունկին բայց մինչեւ մեծահասակները կփորեին ու կտընկեին Ներսեսը պետք է սпасեր մինչեւ ջրելը դեռ շատ ժամանակ կար եւ նա նստեց տաղավարում Ներսեսին մտեցավ հերինեն Հերինե Բարև Ինչ ճлавеճը մեր բակը փոքրիկ այգի կունենա Դու սիրում ես այգի գնել Ես սիրում եմ Այնտեղ լավ է Նստում ես խոտին թավալվում խաղում Վրդտվեց տղան չཐողնելով որ ընկերուհինն էլ խոսի Ներսես նայիր մայրիկդ նայում է քեզ պատժգամբից ու ձեռք հուանում նկատեց հերինեն Եվ իրուկ Մայրիկը պատժգամում էր։ Ներսեսը նրան ձեռքով արեց ու հեղինեի հետ վազեց դեպի այդ աղբյուրը։ Նրանք ջուր լցրեցին իրենց փոքրիկ դույլերի մեջ եւ վերադարձան տաղավար։ Հանկարծ հեղինեն սկսեց քթիտա կերկել, բայց այդ երկը մանկական չէր, մեղերին անցան ոթեր։ Իսկ Ռոսկեդը անհասկանալի Ներսեսը չէր հասկանում թե ինչի մասին է երկում իր ընկերուն։ Նա լարից լսողություն ու բայց ապարդիոն։ Իսկ հերինեն ինքնամորած երկում էր։ Ավելին, նա սկսեց зерկերով ինչ որ շարժումներ անել։ Ներսեսը շշմած հետևում էր նրան։ Աղջիկը зерքի ափը բաժակի նման փակել էր ու ինչ որ երևակայական բաներ էր դնում մեջը եւ հանում։ Այդպես նա եկավ ու կանգնեց Ներսեսի դիմաց։ Տղան չհամբերեց։ Հեգինե՝ այդ ինչ ես անում։ Ես հացը թաթախում եմ գինոմեջ եւ ուտում։ Այդպես քահանան է անում եկեղեցում պատարագի ժամանակ։ Արի քեզэл տամ, - ասաց Հեգինեն։ Իսկ դա ինչ է։ Հացն ու գինին ինչի համար է։ Զարմացած հարցրեց տղան։ Մայդիկուս ասում է, որ մենք այդպես ստումենք Հիսուսի մարմինը եւ խմում նրա արյունը։ Դա կոչվում է հաղորդություն։ Ներսեսեբան չհասկացավ եւ շփոթմունքը թագցնելու համար վերցրեց իր դույլը, թողից իր անկերուհին ու գնաց հայրիկի մոտ։ Երբ օրը ավարտվում էր, цаրերն արդեն տնկված էին ու ջերված։ Զարաթունքի մասնակիցները հոգնած, բայց գոհ աշխատանքից քաշվեցին իրենց բնակարանները։ Մութն ընկավ, բացի Ներսեսից բոլորը քնած էին։ Տղան աչքերը բաց, պարկել էր անկողնում։ Մի հarts նրան հագիստ չեր տալիս։ Մի թե հեղինեն ճիշտի ասում։ Հացնոգին ինչպես կարող են Հիսուսի մարմինն ու արյունը լինել։ Չէ, Նա չկարող ստել։ Նա ամեն կիրակի մայրիկի հետ եկեղեցի է գնում։ Ներսեսը խորը հոգոցանից եւ պատրաստվեց քնելու։ Նա շուրջ եկավ դեպի պատնո փակեց աչքերը։ Ոչ տեղաս։ Գիտեմ, որ ճες քնելու, ոչ էլ չստանաս հարցի պատասխանը։ Լսվեց հեշտակի ցանկալի ձայնը։ Ներսեսը շորջվեց, նստեց անկողնում, ըժպտած իր բարեկամին Ուխնդրեց։ Հրեշտակը ասա. «Ինչի մասին ես խոսում հերինեն սիրով՝ տղաս։ Հիմա դու կը լսես Հիսուսի երկրային գանկի ամենախորրտավոր պատմություններից մեկը»։ Հրեական զատիկի օրերին Հիսուսն ու իր աշակերտները հավաքվել էին մի տան մեջ, որը գտնվում էր եր Երուսաղեմում։ Նրանք նստել էին զատական սեղանի շուրջ եւ ճաշակում էին հաց գինի ու խորոված գarnuk աշակերտների համար անսպասելի Տերը վեր կացավ, սրփիճ վերցրեց, կոնքի մեջ ջուր լցրեց ու աշակերտերին ասաց, որ պետք է նրանց ոթքերը լվա։ Նրանք շատ զարմացան։ Ոմանք հակադրեցին, սակայն Հիսուս արեց այնպես, ինչպես ինքներ կամենում։ Երբ լվաց նրանց բոլորի ոտքերը ասաց՝ «Դուք ինձ Տեր եւ Ոուսուցիչ եք անվանում եւ ճիշտ եք անում։ Եւ եթե ես ձեր Տերն ու Ոուսուցիչը այսպես ծարայեցի ձեզ, ապա դուք էլ պետք է միմյանց ծարայեք»։ Երբ նրանք նստեցին շարունակելու զատկական ընթրիքը, Հիսուսը վերցրեց հացը, աղոթեց, կեսեց ու բաժանելով աշակերտներին ասաց. Արեկ, քերեկ, այս է իմ մարմինը։ Հետո վերցրեց գինու բաժակն ու ասաց. «Խմեցեք դրանից բոլորովին, որովհետև այտ է նորուխտի իմ արյունը, որ թափվում է շատերի համար իրենց մեղքերի թողության համար»։ Հետո ավելացրեց. «Այս արեկ իմ հիշատակի համար»։ Եվ այդպես Ներսես Հիսուսը հաստատեց հավortության խորհուրդը։ Այդ պատճառով էլ այդ ինտրիգը ստացավ խորթավոր անունը։ Այդ ինտրիգը առաջին պատարագներ եւ եկեղեցին հաճոկ կերպով հիշատակում է դրա հաստատումը ավակ շափատվա ընթացքում։ Հիսուսի أشակերտները կատարեցին տiroջ կամքը հաղորդվել՝ իհիշատակ Հիսուս Քրիստոսին։ Այսօր երբ Հիսուսի հետևորդները հավատացյալները հավաքվում են եկեղեցում պատարագ մատուցելու անպայման հաղորդվում են քահանան պատարակի ժամանակ սրբագրվում է հացն ու գինին եւ դրանք վերածվում են Հիսուս Քրիստոսի մարմնի եւ արյան տղաս ցնի ժամանակ եւ դու ավելի իմանալու մասին իմ անաս հաղորդության խորհրդի մասին Վեմ ՌադիոԿայանի եթերում զատիկ մանկական հաղորդաշարն է՝ «Գարտած» Սարգիս Սնաջարյանը։